հետաքրքիր ժամանակներ ենք ապրում։ Օր-օրի վրա ամեն մի հավաքից մի հավաք շատ կարևոր մի որակ ենք դիտում։ Եթե առաջի հավաքների ժամանակ այստեղ ներկայացնում ենք, թե երկիրը ինչ ծանր վիճակում է, ինչ մարտեր են առջևում եւ հիմա ընթանում, ապա հիմա լսում ենք, որ նորանոր ջոկատներ մտնում են այդ կռվի մեջ, մասնակցում են դրան եւ արդեն երևում է ճանապարհը, որը պետք է անցնենք եւ պետք է կտրենք։ Ազատամարտիկները այսօր զեկուցեցին, որ կարողանում են ոտքի կանգնացնել կուսակցություններին։ Հա, ճիշտ այն կուսակցություններին, որոնցից 100 եւ 1000 անգամ բոլորս լրիվ օրինական այստեղ բողոքել ենք։ Բայց այսօր մեզ համար կարևոր է ոչ թե այն 100 սխալը, որ նախկինում եղել է, հետ նահանջը եւ այլը, այլ այն քայլերը, որ պատրաստ են անել կուսակցությունները, որպեսզի երկրում հայտնվի սեփական, հայկական կառավարման համակարգ։ Մենք արդեն խոսել ենք ձեզ հետ, որ այս երկիրը կամ կառավարվելու է դրսից, կամ այստեղից հրապարակից, բաղարանը 26, 27, 28 ոչ մի հասցեում կառավարող օղակ չկա եւ լինել չի կարող։ Բայց ինչի է այդպես։ Աշխարհը, մարդկությունը իր երևի պատմության ծանրագույն օրերից մեկն է ապրում։ Համատարած օկուպացված է եւ օկուպացված է բարբարոսների կողմից։ Այդ բարբարոսը սարսափելի է նրանով, որ ինքը իրեն քաղաքակիրթ է համարում։ Համարում է, որ ինքը ամեն ինչ գիտի, ինքը կարող է առաջ տանել։ Ինչպես տարբերենք, որն է բարբարոսը, որն է քաղաքակիրթը։ Մի հարց կա, որի շուրջ գնում է այսօր աշխարհի ամբողջ պատերազմը, եւ այդ նույն պատերազմը ընթանում է նաեւ Հայաստանում։ Մի հարց, ով է մարդը։ Բարբարոսը պատասխանում է, նույն ալասումն է, կենթանին, ուղղակի իր գրքերը, հաճույքները կարող է բավարարել ավելի լավ, քան այնպես կովն ու ոչխարը։ Կովից, ոչխարից կատարելիությունը մարդու միայն դրանում է, որ կարող է հաճույքներ ավելի շատ ստանալ, պայմաններ ստեղծի իր համար։ Մյուս պատասխանը, որ մարդը դիեզերքի գանձն է, բարձրագույն էակ, որ կատարելիության ճանապարհով գնալով նա այդ անաստական վիճակից անցնում է մի այնպիսի վիճակ, որ դառնում է օրհնություն, թե իր, թե շրջապատի, թե աշխարհի համար։ Մի քանի օրինակ թե մեր երկրում ինչպես է տեղի ունենում այս մարտը, որովհետև հիմա մի կարևորագույն հարց կա։ Ինչպես է պատասխանելու այս հարցի մեր ժողովուրդը, կախված է մեր երիտասարդության նախևած ճակատագիրը։ Նրանց են փորձում առաջին հերթին խաբել նրանք, ովքեր նորօրյա բարբարոսներ են։ Վերջերս մի երիտասարդ կին ելույթ ունեցավ։ Ասաց, կուսակցություն է ստեղծում։ Սկզբից թվում էր, թե կանանց կուսակցություն, բացվեց ոչ, էգերի։ Ասեց, գիտեք, ասեց, մարդն էլ կովի նման մի էակ է, ֆիզիոլոգիա ունի, եւ այդ ֆիզիոլոգիան պետք է բավարարի։ Դրա համար էգ լինելով մենք պետք է կովի պահվածք ունենանք։ Անդադար սեքս, սեքս, սեքս։ Ամեն օր, ամեն րոպե, ամեն վայրկյան, բոլոր տեղերից, այն ինչ որ նվաճել են բարբարոսները, միանգամից իմանում եք, թերթը որ բարբարոսների ձեռքում է սեքսից է խոսում։ Հերոստալիքը, որ բարբարոսների ձեռքում է սեքսից է խոսում։ Ինչու է դա այդպես, որտեղ պետք է ապուշացնեն երիտասարդին։ Երիտասարդի արյունը խաղում է, նրան մեկ-մեկ թվում է, թե այս ամեն ինչի մեջ ազատություն կա, մինչդեռ չգիտի, որ ազատության սպանությունն է, չգիտի այս երկրի պատմությունը, չգիտի, որ կային Ռիփսիմեն եւ 33 կույսեր, որոնք ուրիշ ձևով էին տեսնում մարդու եւ կնոջ ճակատագիրը, որոնք տեսնում էին, որ կինն էլ աստվածային էակ է, որ նա այս բոլորակի վրա անելիք ունի, որ շնորհիվ նրա բարոյականության, մարության, սիրո է աշխարհում պահպանվում սերը, պահպանվում մարդը, եւ նրանք հանուն այդ սեքսի չգնացին այն ստորություններին, որոնց այսօր մեզ կոչ է անում, մեր երիտասարդությունը կոչ է անում շարժվել բարբարոս մասը մարդկության։ Երկրորդ օրինակը,
Դե եթե կինը եկել, ուրեմն տեսնենք շարունակությունը։ Սայակտովայի փողոցի վրա ինձ ասացին մի սրճարան կա։ Ավելին ասում են մեր նախարարիչներից մեկի սրճարանն է։ Եվ այդ սրճարանը Նորսուհի Սարգսյանը պատմեց բազմաթիվ այդպիսի սրճարանների մասին, թույլատրված է միայն հայ աղջնակների մուտքը եւ արտասահմանցիների։ Հայ աղջնակների համար մեր նախարարները աշխատատեղեր են բացարել։ Նրանց թույլատրված է տուրիզմը սպասարկել, պորնիկ աշխատելով։ Ես ուզում եմ օրինակ բերել նման դեպքերում ինչպես է գործում քաղաքակիրթ մարդկությունը։ Ոչ թե այն քաղաքակիրթը, որ այսօր դոշի խփելով այս սաղ ստորությունն ու կեղտը տարածում է աշխարհում մեկ, այն հիրավի քաղաքակիրթ մարդկությունը։ Մոտ 10 տարի առաջ Չինաստանում պարզեցին, որ մեծահարուստների համար գոյություն ունեցող ռեստորաններից մեկում շատ տեսականի պատրաստում է կանանց կաթից։ Այդ այսպես էլի հատուկ այսպես նենգացած, ստորացած, կեղտոտված մարդիկ են, որ արդեն չգիտեն, շլացած ամեն ինչից իրենց հարստությունից չգիտեն ինչով զբաղվեն, հիմա էլ դա են ստեղծել։ Չինաստանի իշխանությունները դատեցին եւ խոհարարներին, եւ տերերին, եւ բոլոր նրանց, ովքեր գիտեին ինչ են ուտում եւ ուտում էին։ Բոլոր նրանց դատապարտեցին մահապատժի, որովհետեւ Չինաստանը քաղաքակիրթ շատ լավ գիտի, ինչ է նշանակում թույլ տալ, որ մարդը անկում ապրի, ստորանա, այդ անկումը վերջ չունի, ինչպես մարդը աստվածային է եւ վերև է բարձանում, այնքան նա ստոր է, երբ նրան տանում են ցած։ Հայաստանը իր պատասխանները պետք է տա այս հարցերում, բայց մենք պետք է համախմբվենք որպես Հայաստան ու այս բոլոր ստորությունների պատասխանը տանք։ Հավաքվել են փիլիսոփաների խմբեր, երիտասարդներ են, կարդում ենք թվում էր, թե Փառք Աստծոյի շերեկան, երկար մտածելուց հետո եկել են եզրակացության, իմ մարմինը իմ սեփականությունն է։ Լավ, ասենք, նախ եւ առաջ անհասկանալի է, ոնց է քո մարմինը քո սեփականությունը։ Վաղը Աֆղանստանում պատերազմ կլինի, Իրաքում ինչպես կա, մարմինդ կվեցնեն, կտեղափոխեն այնտեղ, կասեն, հայկական ստորաբաժանում ես, պետք է օգնես մեր օպերացիաներին։ Անհասկանալի է, հայ զինվորը, ինչու պետք է Աֆղանստանում երեխա սպանի կամ այդ երեխայի հորն ու մորը, ինչ եք մենք փնտրում Աֆղանստանում, որովհետև այդ նոր բարբարոսների աշխարհը պետք է ապահովի իր փողը, պետք է ապահովի իր թալանը, դրա համար ժողովուրդներին կշտում, ստորության եմ այդնում։ Մենք ունենք շատ կարևոր անելիք։ Մենք պետք է պատասխանենք այդ մի հարցին, ով է մարդը, կամ պետք է թույլ տանք, որ այստեղից հնչի Հայաստանով մեկ այդ բարբարոսների ձայնը եւ երեխաներին մեր տանեն այդ ստորության ճանապարհով, կամ այն բարձրագույնը, որը հնչել է միշտ մեր կյանքում։ Ես էլի բերեմ ազատամարտիկներից Գուրգեն Բոյաջյանի հետ կատարվածը։ Գուրգենը միշտ պատմում էր, ասում էր, անունս որտեղից է, հարցնում է պապին, ինչի եք անունս Գուրգեն դրել։ Պապը Ղափանի գյուղերից մեկից էր։ Ասում է Գուրգեն ջան, այնտեղ մի ուսուցիչ կար, նա ֆանտաստիկ մարդ էր, նա բոլորին կրթել է, նա գյուղի խիղճն էր, նա գյուղի լույսն էր։ Այ այդ մարդու անունով դրել են քո անունը, որտեղ ուզում ենք դու էլ այդպիսին դառնաս։ Գուրգենը ասում էր, բայց պապի, մի օր տարեք ես տեսնեմ այդ մարդուն, ասում էր, չէ, որդիս, դու դեռ ճանապարհ պետք է անցնես, դու իրավունք չունես դեռ այդ մարդուն մոտենալու, այդ մարդը շատ մած մարդ է, դու պետք է վաստակես այդ իրավունքը։ Անցան տարիներ մահացավ պապիկը, հորն էր դիմում, հայր, միգուցե գնանք տեսնենք, պապը ասել է, դեր կյանք ապրիր, դեր ճանապարհ անցիր, դեր ապացուցի, որ իրավունք ունես տեսնելու այդ մարդուն։ Մահացավ այդ մարդը, Գուրգենը խնդրում էր հորը, գնանք գերեզմանը, ասում էր որդիս, մի շտապի, անպայման կլինենք։ Իր մահվանից մեկ ամիս առաջ Գուրգենը գնացել էր որդուն այցելելու Մեղրի, ծառայում էր այնտեղ բանակում, հետ գալուց մտնում է Ղափան, որոշում է ինքը վերջը փնտրի գտնի, այդ որտեղ է այդ մարդը, մոտենում է գյուղի գերեզմանին, փնտրում է, չի գտնում նրա գերեզմանը, մտնում է դպրոցը, այդ մարդը ուսուցիչ է եղել, հարցնում է տնօրենին, մյուսներին, եւ վերջը գտնում են ռազմագիտության ուսուցիչին, որ հետ աշխատել է եւ միասին գնում, գտնում են այդ մարդու գերեզմանը, վերադառնում են,
սեղանի շուրջը միասին նստում եւ բաժակ բարձրացնում։ Այն մարդու կենացը, որ այնպես է ապրել իր կյանքը, որ 4-ը իրեն բացարձակապես չճանաչող մարդ միասին հիշում են նրան, որտեղ այդ մարդը մարդկանց եւ աշխարհ լույս է բերել։ Ուրեմն այդ մարդկանց մասին պետք է պատմենք մեր երիտասարդությանը։ Երիտասարդը մեկ պետք է իմանա, որ դա է մարդու ճանապարհը, որ այն ամենը, ինչ որ ասում են այստեղ, դա Հայաստան չէ, դա Հայաստանի անկախության կորուստ է։ Այդ անկախությունը դրոշով չի, պրեզիդենտով չի, ոչինչով չի։ Դա այդ անկախությունը նրանով է, թե ինչ միտք է մեր սրտում, ինչ միտք է մեր հոգում։ Եվ եթե այդ միտքը լուսավոր է, Հայաստանը անկախ է, եթե ստոր է, ոչ մի անկախություն չկա։ Շնորհավոր ձեր անկախության տոնը։